Hoşçakalın sevgili hayranlar. Ճիշտ ասած մտքովս մի բան անցավ, որ ծափարություններ եղան. Եկեք ավելի բարձր ծափարենք մեր զինվորներին, որոնք հենց հիմա սահմանին կանգնած են և պաշտպանում են մեր հայրենիքը. Գեցի Հայաց վանակը! Սիրելի հայրենակիցներ, ես շատ երկար չեմ խոսելու, բայց շատ կարևոր բան ունեմ ասելու։ Եվ ձեզ, եւ հատկապես ես ուզում եմ իմ խոսքը ուղել մեր արվեստագետներին, մեր մշակույթի գործիչներին, դերասան, ռեժիսոր, երգիչ, գրող, մշակույթաբան, բոլորին։ Սիրելի ընկերներ, արթնացեք, մենք այն ժողովուրդը չենք, որը պիտի խեղճանա, մենք այն ժողովուրդը չէ, որին պիտի խեղճացնեն, մենք պարտավոր ենք պաշտպանել մեր հայրենիքը, այսօր 50 դրամի խնդիր չի, այսօր էլեկտրականության խնդիր չի, այսօր մեր հայրենիքը արյունահոսում է, Գոչ եմ անում բոլորիդ, մեր ամբողջ ժողովրդին, աշխարհասփյուռ հայությանը, ոտքի կանգնենք բոլորս, եւ փորձենք իրար հետ ձեր ձեռքի տված, պաշտպանենք մեր հայրենիքը, գեցի Հայաստանը, գեցի Հայաց բանակը, գեցի հայ զինվորը,